ու մարդկային չարեցիք, մարդկային արժեքների վրա է լինում ամեն ինչը։ Իմ դուխիները արժեքավոր դուխիներ է, բայց այն մարդկանց, որ ինքը արժեքավոր մարդ է։ Իմ հյուրը ինքը ստեղծում է, ես տալիս եմ նյութերը, բաներ կա, որ ես եմ եթերային յուղերը քաշում, բաներ կա, որ դրսից է գալիս։ Ինքը իր հոտառությունով քաշում, հոտառությունով ընտրում է այդ հոտերը ու չի կարա բնականաբար վատ ընտրի, որովհետև իր հոտը դա է։ Ինքը ընտրում է այդ բոլոր պրոցեսը, ինքը իրանով անցնում է ու իրան դա մոտ մեծ հաճույք է պարգևում։ Հիմա մենք Անի հետ արեցինք, իր համար դա, չգիտեմ, երազանքային բաներ է դառնում, իրանց մոտ սենց լրիվ ամեն ինչ հեքիաթային է դառնում։ Անուշկա շատ է, մեկ բան ես անել, խճճվելու ես։ Բա ինչ։ Всё, սրանց որ ընտրես, մի հատ է մնացել, հետո որ անես պրծնում ես։ Չէ, դու պիտի անես, ես ասեն լավ բաներից կտամ երկու հատ։ Ահ, լավ բան։ Բայց ինչ եք տվել մինչև այդ։ Ասում ինչ տանջեմ նոր։ 20-ից 25 եմ թողում, բայց քեզի 25-ից 30 եմ թողալ։ Մի քիչ շուստություն ես անում, քո դուխին շատ են, որտեւ էլ չեմ թողալ, ամեկի մի անգամ։ Եղավ։ Հիմա հոտը քաշում ես։ Եթե շատ է դուրդ գալի, 30 ես կաթացնում, եթե միջին է 25, որտեւ վերջնական հոտը դա է խփելու։ Եթե շատ է բան, մի քիչ էլ ավել արա, ես չեմ նայ, լավ։ Հիմա հոտը քաշի։ Արդեն որոշ է։ Հիմա վերցրել ու սկսի կաթացնելը։ Ու վայելի կարևոր է։ Պրոցեսը որ գալիս են, ես ամենակարևորը մարդկանց իմ համար ուրախությունն է։ Բոլորը էսի կարա լինի շատ ուժեղ բիզնես, բայց ինձ պետք չէ, որովհետև ես ինչքան եմ ես գումար տան, սա չեմ կարող ես գումարով անեմ, որովհետև ես հոգի եմ դնում, սրտանց անում եմ ու մարդկանց ուրախացնելով, ոնց որ իմ Անին ուրախացրեցի, իմ ամենը դա արժեքավոր, ավելի արժեքավոր է, քան թե ինչ որ դա գումար անել կամ եսիմ ինչ։ Ու եթե Հայաստանում, չգիտեմ, հին տարիներին ոնց որ կոնյակը չէին հասկանում, գաղափար չկար, հիմա նույնը դուխիների վրա են խնդում, ասում են հայկական դուխին ինչ պիտի լինի կամ բան, բայց նույնն էլ ինչ որ մեկը պիտի սկսի ու բոլոր լիքը լավ երեխաներ կան, որ ուզում են զբաղվեն, ես ինչով կարող եմ ուսուցանում եմ, որ կարողանամ ինչ որ մի բանով իրանց օգտակար լինեմ։ Գոնե իրանց այդ բանը տալ առաջիկայից, որ իրանք ավելանան։ Ամենասիրածս դուխիս Ֆերրամոնով դուխին է, որ ինքը հատուկ նյութեր եմ ավել, իմ բոլոր դուխիների մեջ հատուկ նյութեր եմ ավելացնում։ Ոնց է։ Դու վայելի գորչում ես։ Հաշվի մենք ստե չենք։ Դա վար առաջ տեսա, շուսություն արա դու։ Всё, հիմա անում ես, փակում ես, անցնում ես մյուսին։ Всё, արդեն սովորեցի, տեսար, ինչ լավ էր։ Հիմա այս տեղ եմ գնում, այս փակում։ Հա, փակիր իրեն դե, դու քո ձեռով արա։ Ես քո օգնական եմ, պարֆյումերը դու ես։ Ամենը դուխի։ Հիմա էլի անցի մյուս։ Փոքրերից ենք սկսում, որ հեշտ են, էլի մեծերի մեջ դժվար կլինի քեզ։ Էլի որոշի, ստեղծագործե, էլի հետը հենց էդ է։ Դի ստեղծը։ Մի կաթիլ էսյանյան տարբերություն է տալի։ Շիշը ձեռդ վեկա, քիչ չնի ֆրցնես, որ